Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, եթերում Խաչմերուկն է, որը շարունակում է լուսաբանել համայնքում կայացող հետաքրքիր մշակութային իրադարձությունները։ Եվ հավանաբար գովազդային հոլովակներից դուք արդեն գիտեք, որ Լոս Անջելեսում են սիրված դերասաններ Մկրտիչ Արզումանյանը և Սաթենի Քախնազարյանը, որովհետև բեմադրվում է այստեղ Հյուսիսային պողոտայի բանտարկյալ հիանալի ներկայացումը, և առաջին ներկայացումը Լոս Անջելեսում գրանցեց sold out, և հանդիսատեսի պահանջով արդեն մայիսի 11-ին սպասվում է երկրորդ ներկայացումը։ Հենց այդ առիթով իմ հետ տաղավարում են սիրված հյուրերը, մնացեք մեզ հետ, սպասվում է հետաքրքիր հարցազրույց։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես արդեն նշեցի, մայիսի 11-ին երեկոյան ժամը 7:30 Roosevelt Middle School-ում սպասվում է Հյուսիսային պողոտայի բանտարկյալը ներկայացումը, և բնականաբար այդ առիթով ինձ հետ տաղավարում են սիրված դերասանները և գլխավոր հերոսները այդ ներկայացման։ Ողջույն։ Ողջույն։ Նախ ուզում եմ շնորհավորել գրանցված sold out-ի կապակցությամբ։ Շնորհակալ եմ։ Չէ՞ որ այստեղ Լոս Անջելեսում ներկայացումներ շատ են լինում, և գրանցել sold out նման պայմաններում, երբ որ Հայաստանից շատ հաճախ են հյուրեր գալիս, դա իսկապես գրանցված լավ հաջողություն է։ Սակայն այս ներկայացումը ավելի վաղ պատմություն ունի և սկսվել է Երևանից։ Այ եկեք խոսենք այդ համագործակցության մասին, երբ տեղի ունեցավ պրեմիերան Երևանում, ու Կրտիչ կպատմես այդ մասին։ Աշնանը տեղի ունեցավ, անցած աշնանը, մի 10-ից ավել արդեն խաղացել ենք։ Ահա։ Աշնանը սկսեցինք խաղալ, բայց երկար ժամանակ նախապատրաստական աշխատանքներ էին կատարվում, սկզբից այդ կարդում էինք նյութը, այդպես ասած, մեզնով էինք անում, ադապտացվում, այո, ադապտացնում էինք, դե ամենասկզբից նյութը թարգմանել է Ժան Նշանյանը, իսկ պիեսը Նիլ Սայմոնի պիեսը, այո, Արման Նշանյանն է ռեժիսորը, Արման Միտերյան պրոդյուսեր, մեր լավ ընկերներն են, ովքեր այնտեղ մասնակցում են, Ռոբերտ Հակոբյանը, Մարգարիտա Շահվալեդյանը, Նաիրա Շահիրյանը, այստեղ փոխարինում են կրկին մեր շատ հարազատ լավ ընկերները, տաղանդավոր Արամ Մխիթարյանը, Արմինե Պողոսյանը և Սուսանա Նինդելյանը։ Արմինեի հետ երկար ժամանակ չենք աշխատել, Կարգինի շրջանակներում ենք աշխատել, երևի 10 տարուց ավել, ու հիանալի առիթ է մի անգամ եղած նորից համագործակցելու միասին։ Եվ խոսում ենք հաճելի և հետարքիր համագործակցություններից, ինձ շատ հետարքիր, օրինակ, Սաթենի, ինչպես եղավ քայլերի այսպես հերթականությունը, նախ և առաջ որոշվեց պիեսը, հետո ընտրվել են դերասաններ, այսինքն ռեժիսորը հրավիրել է ձեզ, կամ ո՞նց ստացվեց այդ համագործակցությունը, կպատմեք այդ մասին։ Նախաբանը Մկրտիչը կպատմի, կասի, որովհետև իրենք ավելի վաղ են սկսել և պատմություն ունի։ Ես մեծ ցանկություն ունեի այդ թատերական ասպարեզում անել առաջին քայլը, ու Արման Միտոյանի հետ, պրոդյուսերի, նախագծի պրոդյուսերի հետ միասին մտածում ենք, թե ինչ կարելի է անել։ Այդ պահին անցնում էր Արման Նշանյանը ու Երջանիկ պատահականից հայտարարեց, որ որպես ռեժիսեր է ուզում հանդես գալ ինչ-որ թատերական նախագծում, ու այդպես մեկս մյուսիս վստահելով, հավատալով մեր ուժերին, սկսեցինք ուսումնասիրել կարդալ տարբեր նյութեր, ու կանգնեցինք Հյուսիսային պողոտայի բանտարկյալը, այո, այս պիեսի վրա, ու սկսեցինք նախապատրաստական աշխատանքները հրավիրեցինք։ Եվ հետո առաջարկը ձեր կողմից եղավ Սաթենիկին։ Հրաշալի դերասանուհի, շատ լավ խաղ ենք։ Ես այո, իսկապես չեմ զարմանում ընտրության վրա, որպես ես շատ հպարտում, ուրախ եմ, որ մենք միասին ենք անում այս նախագիծը, ուրախությունը և հպարտությունը, ու կես բառից կես հայացքից իրար հասկանում ենք, որովհետև գործը շատ բարդ է ու պետք է այդ կոնտակտը լինի դերասանների մեջ, որ շատ արագ է տեմպը ու զգացողությունները, այդպես պետք է անընդհատ բեմի վրա մենք ենք, ու շատ բարդ է, հա, պետք է անընդհատ փոխվես, անընդհատ այդպես էմոցիաների այդպես տեղատարապ է հանդիսատեսի համար,
Այդ նախաբանն է շատ երկար, հիմա։ Հիմա արդեն, քանի որ բավականին խոսեցինք, թե ինչպես ծնվեց գաղափարը համագործակցության, հետարքի է, թե իսկ ինչ ծնվեց արդյունքում։ Հիմա ծնվել է Հյուսային Պողոտայի բանտարկյալը, ներկայացումը։ Սաթենի, կբացեք, խնդրում եմ ճակերտները մեզ համար, ինչ հաղորդագրություն ունի այս ներկայացումը, ինչի մասին է այն առհասարակ, և որ հանդիսատեսին առավել ևս այն պիտի որ հետաքրքրի։ Հետաքրքիր բան ասեմ, բնագրով Նիլ Սայմոնը գրել է 2-րդ ավենյուի բանտարկյալը, մենք դարձրել ենք Հյուսիսային Պողոտայի բանտարկյալը, համարյա թե 1-ին 1 խնդիրները ճիշտ տեղափոխվում են Երևան մեր օրերը, և այդ առումով, մեսիջի առումով եմ ուզում ասել, կարծում եմ բոլորս մեզ հոգեհարազատ, մեր խնդիրներին համահունչ, մեր կենցաղին, մեր փոխհարաբերություններին կին տղամարդ հարազատներ, ամեն մեկը կարող է գտնել իրեն հարազատ կամ իրեն հասանելի և ճանաչելի ավելի շուտ խնդիրների մասին երկխոսություն, ներկայացման ամբողջ ընթացքում փոխհարաբերությունների տեղատարապ է, որտեղ ի հայտ են գալիս մարդու ամենօրյա խնդիրները, որ շատ կարևոր բանին երկրորդական պլան են մղում, բայց երբ որ շատ երկար շփվում են և հասկանում են, ապրում են իրար հետ մարդիկ, սիրող մարդիկ, և հասկանում են, որ սերը շատ ավելի կարևոր է, քան առօրյա խնդիրներն ու կենցաղը, այդ ժամանակ վերարժևորում են իրենց կյանքը, և այդ ամեն ինչը, այդ կենցաղային պայմանները, այդ կռիվները, այդ անհանգստությունները, այդ խնդիրները, այդ հարազատների հետ փոխհարաբերվելու խնդիրները անցնում են յետին պլան, և առջև է գալիս կին տղամարդ, մարդ փոխհարաբերվելու, որ շատ ավելի արժեքավոր է և շատ ավելի կարևոր է, որ այս կյանքը այս կան է, այդ ընթացքում պիտի հասցնենք իրար գնահատել, իրար սիրել, իրար հարգել։ Այդ առումով մեսիջը շատ մեծ է և կարծում եմ բոլորին հոգեհարազատ։ Իսկապես ինձ էլ շատ-շատ հետաքրքրեց համահունչ վերնագրին, նաև շատ կարևոր հաղորդագրություն կրող ներկայացումը, և մենք ունենք փոքրիկ հատված տեսանյութ հենց Երևանյան այսպես բեմական մնացումից, հիմա դիտենք, որից հետո վերադառնալու ենք և շարունակենք մեր զրույցը։ Ուշադրություն, ուշադրություն, սիրելի քարանչիներ, ուզում եք քարանել դուք, բայց չգիտեք ինչպես, ամենցեք մեր բնակարան, որտեղ ստեղծված են բոլոր պայմանները կատարյալ դողության համար։ Հերոստատուցը հաշտվեց արխամիսը, հաշտվեց արմայ մոմիկներս, իշխանապետի վաճառեն մոմիկներս, վրել են նրանց մոմիկները հատրած կապիկների հանդակնկող կներս լավ նստարանն է, վրան միատ բարձ չկա։ Չեմ ուզում, դատարկ ձերքով գնալ գազանանոց։ Ինչ? Այդ կապիկների վանդակի կողքը ենք անեմ նստել, որ մի տեսակ հարազատացել է։ Հետաքրքրումա։ Ռոք ինչ ախատարում կեզ է դա։ Սանչոր ժամ տիեզերքիս ինվորմացի հեստոնում։ Հերոց ու Ինչքան ուզում ես ընկալել կարած խփես, ես մեր երկինը ոչ թե իրանց, խփի։ Խփում եմ, խփում։ Դու քո։ Ինչ կարող ես ասես։ Իսկ միգուցե այսպես, ինչ կարող ես ասես։ Մարի։ Սիրելի հեռուստատեսողներ, հենց այս ներկայացումից հատվածներ դիտեցինք, որը որ սպասում եմ այսի 11-ին Roosevelt Middle School-ում 7:30-ին, դուք շտապ եք անպայման ձեռք բերել ձեր տեղերը, նախորոք ապավել, որովհետև առաջին արդեն գրանցեց սոլդատ, բնականաբար ես չեմ կասկածում, որ երկրորդի տոմսերն էլ շատ արագ են սպառվելու։ Եվ այսպես, ինձ նաև շատ հետաքրքիր, ավելի շատ հանդիսատես առիթ կունեն այս ներկայացման ժամանակ հուզվելու, թե ծիծաղելու այնուամենայնիվ։ Տարբեր էմոցիաներ են լինելու, և ուրախացնելու ենք, և հուզելու ենք, և մտածում են ինչ-որ մի բանով հաստատ կգնանտուն, այնքան արագ է փոխվում, իրադարձությունները այնքան արագ են զարգանում, որ հակի էմոցիոնալ էսպես վայրի վերումներ են լինելու հետաքրքիր, էմոցիաների տեղատարապ լինելու, և
մտածելու շատ առիթներ տեղի կլինի եւ հանդիսատեսը բավականություն ստացած կլինի։ Բանտարկյալ չդառնանք մենք։ Ահա, բոլորս մեր էմոցիաներին, մեր կյանքին։ Բարի։ Երկուսդ ինձ համար շատ առանձնահատուկ դերասաններ եք, ամեն մեկը յուրովի, եւ ես գովազդից հետո կնշեմ թե ինչու, որովհետեւ երկուսիդ մեջ էլ ֆենոմենալ մի բան եմ նկատել, կասեմ։ Իսկ դուք մնացեք մեզ հետ։ Շարունակվում է խաչմերուկը սիրելի հեռուստադիտողներ եւ դուք արդեն գիտեք, որ ինձ հետ տաղավարում են սիրված եւ տաղանդավոր դերասաններ Սաթենի Քախնազարյանը եւ Մկրտիչ Արզումանյանը։ Հաղորդման առաջին հատվածում մենք առիթ ունեցանք խոսել այս շատ հետաքրքիր ներկայացման մասին, Հյուսիսային Պողոտայի բանտարկյալը, բայց նաեւ բնականաբար կան շատ ու շատ թեմաներ, որոնց երևի եթերն էլ չի հերիքի, որ անդրադառնանք, բայց որոնք որ ամենակարևորն են, ինձ առիթը չեմ կորցնի եւ կուզեմ քննարկենք։ Նշեցի, որ ինձ համար երկուսդ էլ տարբեր ֆենոմենալ հատկություն ունեք որպես դերասան։ Նախ խոսեմ Սաթենիկի մասին, որովհետեւ ուսումնասիրելով կարիերան, ճանապարհը անցած եւ պատմությունը, ես հասկացա, որ սիրահարվել ես թատրոնին ներկայացման երբևէ ներկայ չգտնվելով, այսպես որոշել ես ընտրել ես դերասանի կարիերան, երբ երբևս երբեք չես տեսել ներկայացում իրականում։ Այդ մասին կխոսես, այդ ինչ սեր էր, որ ի ծնե եկավ քեզ հետ։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Ինչքան ինձ հիշում եմ, այս են դեպքն է, չէ՞, որ ասում են, երբեք որոշել։ Որը չեմ որոշել, ինչքան հիշում եմ, ուզում էի դերասանուհի դառնալ։ Չգիտեմ ինչու, ինչի համար, ինչպես, ոնց, այդպես ստացվեց։ Ըստ երևույթին պիտի այդպես էլ լինի։ Սա իրականում այն դեպքն է, երբ որ սերը դեպի թատրոնը առաջին սերն է, որ եւ եկել է նույնիսկ այսպես ճակատագրով, իմ կարծիքով։ Հենց այո։ Սա շատ առանձնահատուկ հատկություն է ինձ համար, երբ խոսում եմ ձեր մասին որպես դերասանուհի։ Եվ Մկրտիչի մասին խոսելիս ինձ համար շատ առանձնահատուկ է, վստահ եմ Սաթենիկն էլ կփաստի այն, որ երբեք չի վախենում էքսպերիմենտներից եւ միևնույն ժամանակ կարողանում է փորձել իրեն մի շարք այսպես ժանրերում եւ ուղություներում։ Ես գիտեմ, որ այս պահին, ահա, խնդրեմ, թատրոնը կա, նաեւ նոր սիթքոմ է նկարահանում, չէ՞, մեծից փոքր, որը լրիվ այսպես նորից տարբեր մի երևույթ է, Մկրտիչը տարբեր ուղությունով տարիներ շարունակ սքեչերով է ներկայացել եւ նաեւ եղավ քաոսը, որտեղ որ լրիվ դրամատիկ այսպես դերի մեջ էր դու։ Այս ամեն ինչը համատեղել եւ դա էլ ասում եմ, չէ՞, որ ֆենոմենալ հատկություն է Մկրտիչ, ոնց էս կարողանում չկիսվել այդ ամեն ինչի մեջ, այլ ամենտեղ ճիշտ ձևով ներկայանալ։ Մեծ ժամանակ եմ դրամադրում աշխատանքիս, նախ ասեմ, որ չեմ կարողանում առանց այս ամենի, ես օդու ջրի պես ինձ պետք է, այսինքն ես ինձ հնարավորինս զբաղվածություն եմ ստեղծում, նույնիսկ եթե այդ ժամանակը հատվածը այդքան էլ զբաղված չլինեմ։ Զուգահեռ մի քանի նախագծեր ենք անում և պետք է զուգահեռ զարգացնել եւ հեռուստատեսային աշխատանքը եւ կինոարտադրությունը, ինչով որ զբաղվում եմ ու թատերական մեր որը որ ամենայն սիրված ուղությունն է դառնում կապացկաված, այդպես ասեմ, ու ընթացքում են նախագծեր, որոնք շուտ մոտ ապագայում հանդիսատեսի դատին կհանձնվեն։ Կարելի է ասել անցած տարին, անցած տարվա ամիսները ինձ համար քննություն են եւ քաոսի մասնակցության առումով, որովհետեւ մի տեղ էի մտել, մի ժանր էի մտել, որ բավականին բարդ էր ու շատ պատասխանատու ինձ համար, բայց ի ուրախությունից ստացվեց, համոզիչ էր ու կարծում եմ դա առաջինն էր, բնականաբար ես հիմա նայում եմ որոշ բաներ, նկատում եմ, որ կարելի էր այդպես չանել։ Դե ինքնակնադատությունը ինքն կարծիքով դա ինձ մոտ ամենաուր շատն է։ Դա շատ լավ գիծ է արտիստների մոտ։ Հա, նկարանման ժամանակ նույնիսկ ասում են, որ ինչ ես ուզում, նորմալ բաներ կադր ենք նկարել, ասում չէ, էլի մի հատ էլի, մի հատ ուրիշ ձևով փորձեմ։ Դա նորմալ է, բոլորս էլ այդպես ենք ու աշխատում ենք կատարելագործել, որովհետև իրականում
ինչ էլ անես, եթե ամենահաջողված նախագիծն էլ լինի, միևնույն է հնարավոր էր դա անել ավելի լավ։ Միշտ տեղ կա աշխատելու, այնպես որ դա ինչ-որ չափու սահման չունի։ Ես ենթադրում եմ, որ սիտկոմների դեպքում եւ նաեւ սիտկոմներն ու պարբերական են ավելի, ես սքեչերի մասին պիտի խոսեմ, սքեչերի դեպքում շատ արագ պիտի հարմարվես դերին եւ կարող եմ մի օրվա մեջ մի 3-4 դեր նույնիսկ մարմնավորում էի տարբեր կերպարներ։ Իսկ հիմա օրինակ այս Հյուսային Պողոտայի բանտարկյալի մասին խոսելիս ինչքան ժամանակ պահանջվեց, որ կարողանաս մարմնավորել այդ կերպարը այն ձևով, որ ուզում ես։ Շատ, շատ, դա ինքը շատ խորը դրամատիկ կա, ինձ համար ինքը շատ լուրջ կերպար է, ինչքան էլ ինքը հնարավոր է, որ ծիծաղեցնի հանդիսատեսին, բայց ժանրով տրագիկոմեդիա է։ Տրագիկոմեդիա է, ես դա այդ ամենը ինչ որ խաղում եմ, ես այդ ամենը իմ մեջով անցնում է ու զգում եմ իմ աչքի վրա, նույնն էլ Սատենիկա, ու մենք երբ որ վարակույրը բացում է, շատ կարևոր է, որ հանդիսատեսը միանգամից այդ էներգետիկան մեր ընկալի ու մեզ հետ սկսի ապրել այն ինչ որ իսկ դա երկար ժամանակ պահանջեց, մինչև մենք այդ ամենը ստացանք, անկեղծ այդ զգացմունքներով հարուստ, չգիտեմ, շատ լավ դեր է։ Մենակ ներողություն Մկրտիչ ջան, ոնց որ միայն ներկայացում չենք խաղում, անգիր ասելով, դեր խաղալով, այնքան երկար ենք աշխատել, որ այդ մյուսը մենք անհամբեր սպասում ենք, թե երբ ենք խաղալու հաջորդ ներկայացումը։ Երբ որ նոր ենք սկսում փորձել, հիշում եմ, ասում ենք, այ երբ որ քնից էլ արթնացնեն ռեպլիկը տան, ասենք այս խոսքը ասեն ու պատասխանը տանք, ուրեմն ներկայացումը այնքան մերն ա դարձել։ Հիմա այդ ներկայացումը մենք այնքան ենք փորձել, այնքան ենք էփել մեր մեջ եւ հասունացրել ամեն մի խոսք, որ ասենք ցանկացած պահի նախադասության կամ տեսարանի, չգիտեմ, որ երրորդ նախադասության որտեղից հարց տանք, իրար խոսենք, կարողանում ենք, այսինքն ապրում ենք ավելի շատ բեմի։ Այստեղ Արմանի Նշանյանի դերը շատ մեծ է, նախ ստեղծագործությանն է շատ լավ քաշ ցանոթ։ Ինքն էլ անգիր բոլոր բարերը հանկարծ մի սա ուրիշ թատրոն է, սա շատ բարձր դինամիկա ունի ու շատ մեծ տեմպ ու տեխնիկա բառը չեմ ուզում օգտագործել, որտեվ դերասանի դեպքում ավելի տաղանն է, բայց նաև տեխնիկապես պետք է կարողանաս այդ ռիթմի հետ համահունչ աշխատացնել, ֆիզիկական մեծ պատրաստվածություն է պահանջում։ Ես մեծ շատ երկար ժամանակ աշխատեցի դրա համար, որովհետև իմ քաշը չէր թույլ տալիս, որպեսզի ես խաղամ հանգիստ այս ներկայացումը, ես իրոք շատ լուրջ զբաղվեցի, որովհետև ես պարզապես կարդում էի նյութը ու արդեն ուզում էի գնալ տուն, որովհետև օրը ինձ համար վերջանում էր, սկսում էի սև ու սև սպիտակ տեսնել։ Բայց ներկայացումից հետո էլ հաստատ բան ենք կորցնում ենք կալորիան, հետո կշիռի ես։ Հաջորդ օրը ես բավականին թեթև եմ, դիտիամը հասկանալի է, որ սա նոր այսպես անկյունից իր ուժերը փորձելն է, իսկ Սաթենի քեզ համար այս ներկայացումը ունի որևէ այսպես բարձություն, որ սկզբից դժվարացել ես հաղթարել, բայց թե արդեն տարիների փորձ է քեզ ցույց է տալիս յուրաքանչյուր ներկայացում այսպես հասկացնել քեզ։ Ես այն դերասանուհիներից եմ, հիմա դա լավ է թե վատ, ես ամեն անգամ նոր գործին մոտենալու ժամանակ ինձ համար ինքը մնացած այն ինչ որ ունեի մի կողմ է գնում, ես սկսում եմ լրիվ նորից, որովհետև այդ կերպարը զրոյից այդպես սկսում ես, ոնց որ սերմը ցանում ես եւ այդ սերմը ծիլ պիտի արձակի, հետո պիտի ծլի, հետո պիտի մեծանա, հետո պիտի պտուղտա։ Ես այդ տեսակ եմ, այդ տեսակ դերասանուհի եմ եւ այդպես էլ վարվում եմ յուրաքանչյուր դերի հետ։ Այս դեպքում անշուշտ պատասխանատվությունը նաեւ շատ մեծ էր Մկոյի հետ, առաջին անգամ պիտի համագործակցեին, բացի ինչպես կնկալեն, որովհետեւ մենք փորձերի ընթացքում այնքան արդեն հասկացանք, որ ներկայացման մեջ ենք, այդ ներկայացումը, այդ էմոցիաները մեզ հարազատ են, մենք ուղղակի չենք խաղում խաղալու համար, չենք ներկայացում, այդ ամեն ինչը գիտենք, բայց ամեն դեպքում հանդիսատեսը ոնց կընդունի, ինչ ակնկալիք ուներ ի սկզբանե ՄԿ-ից եւ ինչ պիտի տեսնի, շատերի համար ՄԿ-ն բոլորովին նոր եւ հրաշալի գույնով է ներկայանում ու կարծում եմ բոլորի համար մեծ անակնկալ է։ Ես էլ սիրով աշխատել եմ, շատ բարդ աշխատանք է եղել,
բայց մենք կարծում եմ հաղթահարել ենք, որ արդեն հասել ենք օվկիանոսից այս կողմ, ու էլի մեծագույն պատասխանատվությամբ ենք խաղում եւ մեծագույն թրթիրով եւ ակնածանքով ամեն անգամ ամեն հանդիսատեսի առաջ։ Դա հիանալի է։ Շնորհակալ եմ պատասխանի համար, Սաթենիկ, եւ որպես եզրափակում բնականաբար մենք ունենք արդեն կարող ենք այդպես փաստել հաջողված ներկայացում, բայց դրանով չի վերջանում աշխատանքը եւ մկրտիչն էլ որպես այսպես աշխատասեր դերասաններից մեկը, որ անընդհատ անդադրում, անդադար այսպես նորություններ է մեզ համար պատրաստում եւ մենք անընդհատ սպասում ենք էլ ինչ է անելու, հիմա ունի նոր ֆիլմ, կխոսես այդ մասին։ Նոր ֆիլմ, այո, գործակալ 044-ը ֆիլմի անվանումը, որը մայիսի 8-ին փակ դիտում է լինելու, որը կներկայացնենք մայիսի 8-ին, եւ դրանից հետո արդեն կորոշվի օր, երբ կցուցադրվի արդեն Լոս Անջելեսի հայերի համար։ Այո, ֆիլմը արկածային կատակերգություն է, այդպես Հայաստանում ինչ որ շատ լուրջ, շատ կարևոր գողություն են կատարվում, ինչ որ մեր ազգի համար շատ կարևոր իր է, ազգային արժեք, ինչ որ այո, գողանում են ու այդպես հրավիրում են իմ կերպարին, ով ինչ որ փորձում եմ գտնել, այո, դետեկտիվ, ոչ հայկական, հա, փորձում եմ գտնել ու հասկանալի է, թե այդ մարդը ինչպես կարող է այդ իրը գտնել, բայց հաջողվում է։ Հետաքրքիր արկածներով արդեն պարուրված բովանդակություն է սպասում բոլորին, այլ ժանրով եւ այլ տեսակ մկրտիչ, իսկ ներկայացման մեջ բոլորովին այլ։ Բարի, ես անչափ շնորհակալ եմ իմ հրավերը ընդունելու համար։ Ես հաջողություն եմ մաղթում նախ բնականաբար մայիսի 11-ին կայանալիք ներկայացման ընթացքում, այո, Roosevelt Middle School, որը գտնվում է Glendale-ում, եւ Թոմսերի համար դուք տեսնում եք հեռախոսահամարը, նախապես այսպես արդեն զանգեք եւ ձեր Թոմսերը ձեռք բերեք։ Ես Լեփեցուն դահլիճ եմ մաղթում, հոտնքայս ծափարություններ, եւ բնականաբար սպասում ենք ձեզ նորություններով այստեղ։ Շատ շնորհակալություն հրավերի համար։ Սիրով։ Իսկ այս շաբաթվա համար նախատեսել էինք այսքանը, սիրելի հեռուստայի տողներ, կհանդիպենք հաջորդ շաբաթ, հաջողություն։